Հարգելի հայրենակիցներ, հումանիտար կենտրոնի ուղիղ եթերից շարունակում ենք մեր աշխատանքները եւ կներկայացնեմ այս ժամի այն տվյալները, որոնք հասանելի են։ Ես ուզում եմ նաև ընդգծել, որ կառավարության տարբեր գերատեսչությունները 24 ժամյա ռեժիմով աշխատում են, որպեսզի օր առաջ բոլոր այն հումանիտար խնդիրները, որոնք առկա են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց համար, լուծելի դառնան։ Եվ այսպես ժամը 18-ի դրությամբ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 97735 անձ արդեն Հայաստանում է։ Հակարի կամուրջը հատել է 20609 տրանսպորտային միջոց։ Ժամը 18-ի դրությամբ նաև նշեմ, որ արդեն հաշվառում են անցել 74382 անձ։ Շատ կարևոր եւս մեկ տեղեկատվություն, ինչպես գիտեք, նախորդին ավտոբուսներ մեկնել էին Ստեփանակերտ եւ այսօր 1560 մարդու տեղափոխել են արդեն իսկ Գորիս։ Եվ ինչպես խոստացել էինք, ավտոբուսները կրկին ետադարձ ուղությամբ մեկնել են Ստեփանակերտ, ընդհանուր թվով 46 ավտոբուս, եւ ինչպես մեզ փոխանցել են տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունից, ժամը 18:40-ի դրությամբ նրանք արդեն իսկ հատել են Հակարիի կամուրջը, ասում եմ հաշված ժամերի ընթացքում կլինեն Ստեփանակերտում եւ ետադարձ կրկին մեկ երթ կկատարեն։ Այնպես որ այն բոլոր մարդիկ, ովքեր չունեն տրանսպորտային միջոցներ, կարծում եմ պետք է այսպես ուշադիր լինել մինչ ավտոբուսների ժամանելը, որպեսի կարողանան տեղափոխումը իրականացնել։ Հարգելի հայրենակիցներ, տեղեկացնեմ, որոշ տվյալներ փոխանցեմ, որոնք կապված են առողջապահության ոլորտի հետ։ Հայաստանյան բժշկական հաստատություններում այս պահին բուժում է ստանում 405 բուժառու։ Նրանք ամենատարբեր առողջական խնդիրներով դիմել են բժշկական հաստատություններ եւ նշեմ, որ նրանցից 337-ը վերջին ռազմական գործողությունների ու պայթյունի հետևանքով տուժած քաղաքացիներ են։ Եվս մեկ կարևոր ընդգծում, որը այս պահի դրությամբ ցանկանում եմ տեղեկացնել, որ բոլոր այն մարդիկ, ովքեր բռնի են տեղահանվել Լեռնային Ղարաբաղից, անվճար բժշկական օգնություն են ստանում հայաստանյան բուժ հաստատություններում, այդ թվում նաև ստացիոնար բուժումը։ Նշեմ, որ 10 երեխա այս պահին գտնվում է վերակենդանացման բաժամունքում, ցավոք սրտի նրանցից 5-ի վիճակը բավականին ծանր է, 1-ի վիճակը ծայրահեղ ծանր։ Շուտափույթ առողջություն ենք մաղթում բոլոր նրանց, ովքեր գտնվում են այս պահին բուժման ընթացքում։ Անդրադառնանք, թե ինչպիսի տեղաբաշխում է տեղի ունեցել այն մարդկանց հետ, որոնք դիմել են պետության օգնությանը եւ ստացել են կեցավայր։ Ես եւս մեկ անգամ ընդգծեմ, որ բոլոր նրանց, ովքեր ժամանում են Հայաստան, առաջարկվում է պետության կողմից անվճար տրամադրող կեցավայր։ Այս պահի դրությամբ տվյալների համաձայն 27396 անձ օգտվել է այդ աջակցությունից։ Ըստ մարզերի ներկայացնեմ, Արագածոտն 1617, Արարատ 6139, Արմավիր 2749, Գեղարքունիք 2398, Լոռի 1404, Կոտայք 7078, Շիրակ 1067, Սյունիք 2094, Վայոցձոր 1613, Տավուշ 1237, ընդհանուր թիվը կազմում է 27396, հիշեցնեմ, որ նախորդի այս ժամի տվյալներով այդ թիվը կազմում էր 20236, ինչպես տեսնում ենք, մեկ օրվա ընթացքում դրական դինամիկա ունենք և լիահույս ենք, որ մյուս անձինք նույնպես կդիմեն և կօգտվեն այն հնարավորությունից, որը պետությունը առաջարկում է։ Տեղաբաշխումը, ինչպես նշեցի, կատարվում է տարբեր մարզերում, տարբեր համայնքներում և առաջարկվում է այս պահին հնարավոր այն բոլոր կեցավայրերը, որոնք գոնե կարճաժամկետ ընթացքում կարող են ծառայել մեր հայրենակիցներին։ Առաջարկում եմ այս պահին դիտել մեկ ռեպորտաժ, որը կպատմի Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց մասին և կտեսնենք, թե ինչ պայմաններում են նրանք այսօր։ Համեցեք։ Մի քանի կապոց տաք շոր ու մի քանի կիլոգրամ պնդուկ տնամերձից Մարտակերտի շրջանի Վանք գյուղի տարիներով շենացրած տուն տնտեսությունից Հայաստան բերած հասցրածն է։ Երեք օր առաջ են տեսածից ապրածից ուժասպառ ու գլխիկոր եկել հասել Արմավիր, մի քանի պատերազմ տեսած, վերջին 9 ամսում գխներին եկածից էլ իսպառ ջլատված, այս պահին գոտեպնդվում են միայն, որ հայրենակիցների մեջ են ու ընտանիքով։ Թիկունք ունեմ, մենակ չեմ, հայության մեջ է։ Ինչ տարբերություն Հայաստան, Ղարաբաղ, Արցախ, մեր համար լող, մին հողա, մին հայ ենք,
Lukashin բնակավայրում կացարան գտան Արմավիրի համայնքապետարանի իրենց հարցերով զբաղվող աշխատանքային խմբի օգնությամբ։ Գյուղում ազատ տներ կան, որոնց բնակիչները երկրից դուրս են ապրում։ Այս ծանր օրերին բացել են տարիներով փակ մնացած իրենց դռները տնավեր մեր հայրենակիցների առաջ։ Դեստերը մարդիկ շատ լավ ընդունալ են։ Չեմ ճանաչում անծանոթ մարդիկ, բայց շատ լավ են։ Գործիք ընդունեն երեխեք, աշխատեն։ Ամեն ինչին հնարավորնում, մերնող են չինում ճար։ Կարծում են, որ այլ հասցե չեն փնտրի հենց այստեղ էլ կապրեն։ Որդիներն էլ այս կողմերում ծառայակից ընկերներ ունեն, նեցուկ կլինեն, ոտքի կկանգնեն։ Ուզում են օգնած են։ Սրտանց են էլի մեզ ընդունել։ Հարգում ենք էդի։ Միայն վերջին 3 օրում մոտ 4 տասնյակ ընտանիք է հանգրվան գտել Արմավիր խոշորացված համայնքի տարբեր բնակավայրերում, ընդհանուր մարզում 250-ից ավելի։ Ու այս թվերը ժամ առ ժամ փոխվում են։ Առհասարակ Արմավիրի մարզը որպես ուղղություն սեփական նախաձեռնությամբ ընտրած կամ Կոռնիձորի վայքի հաշվառման կենտրոններից այստեղ ուղղորդված ընտանիքները նախ մարզպետարան են գալիս։ Առաջին ու հիմնական խնդիրը նրանց տանիք հատկացնելն է։ Զուգահեռ կարիքների գնահատում է արվում խնդիրներին լուծում գտնելու վճռականությամբ։ Ընդունող կառույցներում ունենք 7 համայնքներում 24 եւ 7 ռեժիմով աշխատում է մարզպետարանը, համակարգված աշխատում ենք համայնքապետարանների հետ, համագործակցելով պայմանավորվում ենք, որ հասցեով են գնում, նոր տեղափոխում ենք բնակիչներին։ Մարզում 3 հասցե են առանձնացրել, որտեղ հնարավոր է միանգամից մեծ թվով մարդկանց ընդունել, առաջին օգնություն ցուցաբերել, սննդի անհրաժեշտ պակասի հարցերը հոգալ։ Ոչինչ չենք վերցրել, ոչինչ։ Բաբայանների մեծ ընտանիքը 5 դուստրերն իրենց ամուսիններով, երեխաներով, նաև թոռներով, 19 հոգի մարդ այս մեծ ննջասենյակում են ժամանակավոր տեղավորվել։ Մինչև համայնքապետարանների հումանիտար կենտրոնների օգնությամբ ավելի հարմար տուն կամ տներ կտեղափոխվեն։ 2 օր է արդեն, որ Հայաստանում են, բայց զգացողություններով դեռ մնում են իրենց հողում, թե պետք հախսրավենիքն արդեն լիուլի է, երեխաները քիչ ուտելու, ուտելիս էլ իրար մեջ կիսելու ամիսներ պարտադրված վարքագծից դեռ ետ չեն գալիս։ Ասում են գնանք հացի հերթ կանգնենք։ Դեռ են տեղի պատկերացումներ։ Ընտանիքի հայրը 3 կռիվ տեսած, 6 անգամ վիրավորված, օր ծերության էլ վշտաբեկ, 1 ցանկություն ունի միայն այսօր։ Երիկա։ Ես կոնտեսած հոշմանա։ Եվ ոչ մի երեխա կրիվ չտես։ Կրակի ու Սոսկումի ճանապարհը հատած Հայաստան եկած մեր հայրենակիցները նաև պարտադիր բուժզնում են այստեղ անցնում։ Նեղ մասնագետների թիմ է նրանց այցելում, որից հետո հասցեական օգնություն են ստանում դրա կարիքն ունեցող բոլորը։ Բոլոր մեր հայրենակիցներին, որոնք բնակվելու են Արմավիրում, կցագրում ենք, որպես մեր բնակիչներ, կառավարության հրամանով նրանք դասվելու են անվճար և արտոնյալ պայմաններում բուժսպասարկում, հետազոտություններ և դղորայք ստացող խմբի մեջ։ Աջակցության այս կենտրոնում հանգրվանած մեր հայրենակիցների թիվը շարունակ փոփոխվում է, գալիս են նոր ընտանիքներ, ավելի վաղ եկածներն էլ տեղափոխվում նոր հասցեներ։ Ասկերանի Աստղաշեն գյուղից գաղթած մանկահասակ երեխայատեր 2 ընտանիքի այստեղից իր վարձակալած տուն իրենց հետ ապրելու է հրավիրել հադրուցի Վիկտոր Չակմազյանը։ 2 տարի առաջ էլ ինքն է իր ընտանիքով տուն տեղ կորցրել, եկել ու ամեն ինչ զրոյից սկսել Արմավիրում։ Բախտակից հայրենակիցների ցավը նաև իրենն է։ Փառք Աստծո, որ գխից չի կաթում, ապրում եմ ինձ համար ընտանիքով, իրանց էլ ընդունել եմ ոնց որ իմ ընտանիք, ինչ անես որ։ Մարտիրոսյաններն այստեղ են եկել բախտին ապավինած, ծանոթ բարեկամ այս կողմերում չունեն։ Մենակության անզորության զգացողությունը հիմա փարատվել է, մարդիկ նեցուկ են, ով ինչով կարող է։ Հարմավելու խնդիրը էլ այդքան չի ուզում, ընդհանրապես չի ուզում։ Այդքան պրոբլեմների մեջ այդ քո կարևորությունը այն է, որ ծածկնի, ուրիշ ոչ մի բան ասենք։ Դեռ 3 օր առաջ իրար անծանոթ 3 տարբեր ընտանիք բախտակից, հոգեկից ու նույն հարկի տակ ամեն ինչ կանեն հաղթահարելու ապրածի, կորցրածի ցավը ու ոտքի կանգնեն։ Փոքրիկները խաղալ ու ժպտալ են ուզում, հուսահատվելու իրավունք չունեն։ Շարունակում ենք մեր ընթացքը եւ եւս մեկ անգամ ընդգծեմ, որ այս պայդրությամբ իհարկե Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված բոլոր անձանց պետք է մեր ապրումակցումը, մեր հոգատարությունը, որպեսզի այս դժվարին ընթացքում կարողանանք համատեղ հաղթահարել բոլոր խնդիրները։ Անդրադարձ կատարենք սոցիալական ոլորտին։ Ես հիշեցնեմ, որ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը գործարկել է 114-114 թեժ գծի համարը, որտեղ ստացվել են 10,500 զանգ։ Առաջնային կարիքների հաշվառման հարթակը նույնպես գործում է i.gtsoc.am եւ այստեղ լրացված է 18,200 հայտ, որտեղ հայտերի միջոցով փորձում ենք հասկանալ, թե ինչպիսի կարիքներ ունեն
ինչ ուղղությամբ պետք է աշխատանք տանել եւ որոնք են հրատապ։ Ես նաեւ ուզում եմ հիշեցնել, որ վարչապետը նախորդին ինչպես տարածել էր խորհրդակցությունից հետո, միանվագ 100,000 դրամ կհատկացվի Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց եւ այս գործընթացը դյուրին դարձնելու համար իհարկե պետք է նաեւ հաշվառման գործընթաց ստանցնել, որպեսզի կարողանանք նույնականացում իրականացնել։ Այսօր արդեն աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարը այս տաղավարից ձեզ նշեց, որ այն անձինք, որոնք ունեն բանկային քարտեր, առաջնային եւ ավելի հեշտ ընթացքով կստանան, մնացյալի դեպքում անհրաժեշտություն կա այցելել սոցիալական կենտրոններ, որպեսզի կարողանանք նույնականացում անցնել եւ գործընթացը առավել արագ ընթանա։ Ես ուզում եմ ընդգծել, որ միանվագ 100,000 դրամ գումարը հատկացվելու է բոլոր անձանց անկախ տարիքից։ Անդրադառնանք կամավորների հարթակին kamavor.mlsa.am կայքնա, որտեղ դուք կարող եք գրանցվել, եթե ուզում եք պետությանը ձեր աջակցությունը ցուցաբերել։ Այս պահին առավել քան 1000 մարդ միացել է եւ մեզ հետ հավասար կիսում է այս աշխատանքները։ Արդեն դուք տարբեր վայրերում կամավոր պիտակով եւ հումանիտար կենտրոնի համապատասխան հագուստով կտեսնեք կամավորներին, որոնք առանց տրտընջալու օր եւ գիշեր փորձում են օգնել եւ նեցու կանգնել պետությանը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր կամավորներին, ովքեր այս պահին փորձում են օգնել եւ օգտակար լինել մեր հանրությանը։ Սոցիալական աջակցության ծառայությունների քարտեզագրում եւս տեղի ունենում եւ ուզում եմ նշել, որ այստեղ ռեսուրսներ լրացրել են արդեն 220 կազմակերպություն, որոնք տարբեր օժանդակություններ, ծառայություններ են առաջարկում, եւ ես հիշեցնեմ, որ այդ հասցեները դուք այս պահին տեսնում եք ձեր էկրաններին, այս գործընթացը համակարգում է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը։ Իդեպ թեժ գծին ստացվում են բազմաթիվ զանգեր եւ զանգերից ու հարցերից մի քանիսին այս պահին թույլ տվեք անդրադառնալ։ Հարցերի մեկ մասը նպատակաուղվում է ինչ անել, եթե մենք արդեն Հայաստանում ենք, բայց չունենք փաստաթղթեր։ Այսպիսի հարցերը բավականին հաճախ են հնչում, եւ այս պարագայում շատ կարեւոր է նույնականացման համար այցելել միգրացիայի եւ քաղաքացիության ծառայություն, որպեսի անցնել նույնականացում եւ որպեսի ֆիքսվի, որ դուք այս պահին գտնվում եք Հայաստանի Հանրապետությունում։ Երկրորդ հաճախ հանդիպող հարցերից է, թե ինչպես է կարգավորվելու այն մարդկանց խնդիրը, որոնք այս պահին ընտանիքում ունեն երեխաներ, որտեղ են հաճախելու, ինչպես է կրթության հարցը կազմակերպվելու։ Տեղեկացնեմ, որ նախորդին արդեն կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը հայտարարություն էր տարածել, որ բավականին հեշտացված ընթացակարգով անգամ առանց փաստաթղթերի դպրոցներում ընդունելություն կկատարվի եւ իհարկե առաջնորդվելով երեխայի լավագույն շահով ամենամոտիկ դպրոցը կարողանան այցելել։ Այս գործընթացը կարծում եմ առաջնային տեղավորումից հետո, կացարանով ապահովումից հետո արդեն հաջորդ շաբաթվա ընթացքում կմեկնարկի։ Եվս մեկ հարցով դիմում են, թե ինչպես ստանալ աջակցությունը, վերաբերում է 100,000 դրամներին։ Ինչպես մենք նշեցինք, դրա համար հարկավոր են որոշակի բանկային քարտեր, այս դեպքում անկանխիկ եղանակով շատ արագ կարող եք ստանալ։ Մնացյալ բոլոր դեպքերում անհրաժեշտ է այցելել սոցիալական ծառայության կենտրոններ, որոնք անցնում են հատուկ ընթացակարգի եւ աշխատելու են արդեն 24 ժամյա ռեժիմով։ Ես ցանկանում եմ նաեւ տեղեկացնել, որ բոլոր մարզերում եւ շուրջ 64 համայնքներում գործում են նաեւ կենտրոններ, որտեղ հնարավոր է հաշվառում անցնել եւ հաշվառման անցման գործընթացը ձեզ հնարավորություն կտա օգտվել այն բոլոր աջակցության ծրագրերից, որը ներկայացնում է ձեզ պետությունը։ Իդեպ նաև ներկայացնեմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարության անունից Լեռնային Ղարաբաղի բռնի տեղահանված անձինք ստացել են արդեն համապատասխան հաղորդագրություններ, որը իր մեջ ներառում է ուղեցույց, այսինքն այն քայլերի հաջորդականությունը, թե ինչ պետք է անել, եթե դուք հակարի կամուրջը հատել եք, ուր պետք է մոտենալ գործողությունների ընթացքը։ Բնականաբար, եթե առաջինը դուք մոտեցել եք Գորիսի կամ Վայքի հաշվառման կենտրոն, ձեզ կտրամադրեն առաջնային սննդամթեր, կդեղորայք, հագուստ եւ կուղղորդեն որևէ կեցավայր։ Նաեւ ես նշեմ, որ կառավարությունը հոգում է, եթե մարդիկ այս պահին կուտակված են Գորիսում կամ Վայքում, որպեսզի իրենք մեկնեն իրենց կեցության վայրը, նույնպես տրանսպորտ տրամադրվում է։ Հիշեցնեմ, որ հաղորդագրություններ են ուղարկվել Լեռնային Ղարաբաղի բռնի տեղահանված անձանց, որտեղ նշվում է irazekum.am կայքը, այստեղ կգտնեք անհրաժեշտ բոլոր տեղեկատվությունը, որը այս պահին պետք է ունենալ։ Հարգելի հայրենակիցներ, ինձ այս պահին փոխանցում են, որ ունենք նոր թարմացված տվյալներ արդեն ժամը 20-ի դրությամբ։
Եվ այսպես Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվել է 98625 անձ։ Հակարի կամուրջը այս պայդրությամբ հատել է 20892 տրանսպորտային միջոց։ Ինչպես տեսնում եք, թիվը մոտենում է շուրջ 100,000-ի։ Մենք բոլորին խաղաղ գիշեր ենք մաղթում, համբերություն այն բոլոր մարդիկ, ովքեր դեռ հերթերում սպասում են, որպեսզի հատեն Հակարի կամուրջը, մուտք գործեն Հայաստան, խաղաղ ընթացք ենք մաղթում և բոլորիս համբերություն, տոկունություն և ամենակարևորը միասնություն այս պահին։